Բարձր սարվա թեման է իմ այսօրվա հյուրը քաղաքագետ քաղաքական վերլուծաբան Բարդուղ Գալստյանն է։ Բարև ձեզ, պարոն Գալստյան։ Բարև ձեզ։ Պարոն Գալստյան, ավարտվեց, կարելի ասել, Բագրատ Գալստանյանի շարժումը ավարտվեց բավական ցավոտ միջադեպով։ Խնդրի նախ մեկնաբանեիք, թե ընդհանուր, եթե վերլուծենք, ինչ տեղի ունեցավ, ովքեր էին շարժումները եւ ինչի ավարտվեց այսպես։ Նախ հիշեցնեմ, որ կարծեմ ձեր տաղավարից ես 1-2 անգամ խոսել եմ այս շարժման մասին, շարժման դեռ սկզբից, երբ Երևան չէին ասել, եւ ակնհայտ էր հենց սկզբից, որ այս շարժումը որևէ կապ չուներ Տաուշի դեպքերի հետ, Արցախի հետ, Արցախի խնդրի հետ, Արցախարության խնդրի հետ, եւ սա հետապնդում է միայն մեկ նպատակ՝ դրսից հրահարվող գիտենք ում կողմից, բնականաբար մեր սիրելի դաշնակից ճակերտավոր Ռուսաստանի կողմից, Հայաստանում իշխանապողություն, որը բերելու էր Հայաստանի ինքնիշխանության ոչնչացման, այսպես կարելի ասել։ Ցավոք, այս փուլում իրենց մեկնաբանությամբ չկարողացան հաջողություն ունենալ, այս պահին լռել է նրանց շարժումը, սակայն կարծում եմ նրանք դեռ առիթներ կունենան նորից տականալու, նորից գործողություններ սկսելու։ Ցավալի իրողություններ տեղի ունեցան վերջին օրերին կապված Բաղրամյան պողոտայում, նրանց հրարումներին, ոստիկանության հետ բախումներին գնալուն, ինչպես նաև ազգային ժողովում խորհրդարանական ընդդիմության, այսպես ասած ընդդիմության հարցու պատասխանին, հասկանալի էր, որ նպատակը մեկն էր՝ ցանկացած գնով փորձել ապակայունացնել վիճակը, որպիսի այլ ուժերի, կարծում եմ այլ ուժերի ներդրմամբ կարողանային Հայաստանում իշխանապողություն անել։ Բարեբախտաբար դա տեղի չունեցավ, ոստիկանությունը գտնվեց իր օրինական գործողությունների կատարման շրջանակում, իշխանությունները չհրարեցին որևէ այլ միջադեպեր, որը կարծում եմ դրական էր, այս պահի դրությամբ դրական էր այս շարժումը գոնե այս փուլով ավարտին հասցնելու համար, ոչ նրանց նպատակներին հաջորդ տալու։ Ես կարծում եմ, որ այս շարժման հիմնական բովանդակությունը հետևում կանգնած անձանց ներկայությունն է եւ գոյությունը, եւ հոգեվորականը տարբեր փիլոններով, ինչ գույն փիլոնով ուզում է ներկայանալ, ընդհանրապես դա գործող անձեր, որը որևէ կապ չուներ քաղաքականության հետ, նախորդ պլանավորված ծրագիր էր, ցավոք հայ առաքելական եկեղեցու առաջնորդների ղեկավարությամբ, որը տանելու էր նախկին իշխանությունների հետ վերադարձին, որը կարծում եմ տեղի չունեցավ եւ տեղի չի կարող ունենալ, որովհետեւ մեր ժողովուրդը բավականին իմաստուն լինելով, ինչքան էլ ուզում եմ դժգոհ լինի գործող իշխանությունների քաղաքականությունից, թե ներքին թե արտաքին քաղաքականության մասին է խոսքը, ամենայն դեպս հասկանում է այն վտանգներն ու այն մեծ փորձանքը, որը կարող է գալ այս շարժման հաջողության դեպքում։ Տեսեք, Փաշինյանը նաև ազգային ժողովում հայտարարեց, որ հերթական անգամ արցախցիներին փորձում են օգտագործել քաղաքական նպատակների համար, ճիշտ է, մենք գիտենք, որ այս շարժմանը մասնակցում են Արցախից տեղանված որոշ խմբեր, թեկուզ քիչ, բայց այդուամենայնիվ մասնակցում են իրենց իշխանության վերնախավի հետ սերտ առնչություն ունեցող մարդիկ, նաև ինչ որ առումով ինչ են փորձում նորից Արցախի արցախցիների միջոցով քաղաքական հարցեր լուծել Հայաստանում, կամ ընդհանուր առմամբ Արցախի հարցը շարարկելով հերթական։ Ցավոք, վարչապետի ասածը ճշմարիտ էր, ճշմարտություն ուներ, որովհետև Արցախը եւ արցախայությունը վերջին գոնե 20-25 տարիներին միշտ օգտագործվել է գումարների լվացման, Արցախը ներկայացնելով այստեղ կեղծ հայրենասիրության ֆոնի վրա ժողովրդին դրեսնելու եւ մի շարք ավելի վատ չփորձեմ ճակերտներ բացել երևույթների համար, եւ այսօր էլ այո, նրանք այն օգտագործում են արցախցիների այսօրվա ծանր հոգեվիճակը, այսօրվա ծանր ապրումները օգտագործում են իրենց քաղաքական կեղտոտ խաղերը նպատակին հասցնելու համար։ Բոլորս ենք հասկանում, որ արցախցիների վիճակն այսօր թե հոգեբանական, թե նյութական, թե բարոյական բավականին վատ է, հետևաբար շատ հեշտ է այդ վիճակում գտնվող, ծանր հոգեվիճակում գտնվող մարդկանց իրենց պատկերացման բերել իրենց տիրույթ, եւ կարծես թե որոշ չափով ստացվել է, բարեբախտաբար արցախցիների ոչ մեծ զանգվածը հրապարակում են հիմնականում Արցախի վերջին իշխանությունների եւ
ավելի նախորդ իշխանությունների ներկայացուցիչներն իրենց մոտիկ բարեկամ շրջանակներով, եւ դա ամբողջությամբ չի ներկայացնում գրեթե արցախայությունը, հետեւաբար ցայո ցավոք արցախցիներին այսօր օգտագործում են այդ նպատակի համար, եւ նրանց գործողությունները որևէ կապ չունի ոչ Արցախի հետ, ոչ Արցախ հետ վերադարձի հետ, ոչ արցախցիների այսօրվա սոցիալական տնտեսական խնդիրների լուծման հետ։ Պարզապես նրանք պետք են այս պահին որպես քանակ, կոպիտ եմ ասում, թող հազար անգամներով լինեն, որպես քանակ հրապարակը լսնելու համար, որը որոշ չափով ստացվել է շարժման կամ այս պրոցեսի կազմակերպիչների կողմից։ Բայց կարծում եմ, արցախայությունը բավականին ստապ լինելով պետք է հասկանա, որ այս իրողությունները վերջին օրերին Երևանում տեղի ունեցող բացարձակ շարունակությունն են 23 թվականի սեպտեմբեր ամսվա ռուսական քաղաքականության։ Այսինքն ինչ արեցին ռուսները։ Ռուսների քաղաքականությամբ դատարկվեց Արցախը, նրանց պայմանագրերը իչիկս ճանաչվեցին եւ արցախայությունը կորցրեց իր պատմական բնորանը եւ եկավ Հայաստան։ Հիմա նույնը շարունակում են Հայաստանում, փորձելով արցախայության նուրբ լարերի վրա խաղալով այստեղ իշխանապողություն անել։ Պարզապես արցախցիները պետք է շատ լավ հասկանան, որ նույնը կարող է տեղի ունենալ Հայաստանի Հանրապետության հետ, ցավոք, եթե հանկարծ այդ նույն քաղաքականությունը փորձի այստեղ արմատավորվել։ Ինչ սպասել առաջիկայում, թե շարժումից, թե նաև այն ուժերից, որոնք սատարում էին շարժումը, թե ներսի, թե դրսի, նկատում եմ, Ռուսաստան արդյոք կհանգստանա այսքանով կամ կբավարարվի այսքանով։ Միանշանակ կարծում եմ, որ Ռուսաստանի համար այսքանով չի սահմանափակվի այս գործողությունները, որովհետև շատ լավ հասկանում է, քանի որ կարծեմ խորհրդարանում էլ բարձրացվեց եւս մեկ անգամ հապկից դուրս գալու գործընթացի մասին, եւ դա անխուսափելի է, որը բնականաբար նոր ցասում, նոր զայրույթ է առաջացնելու Ռուսաստանի վերնախավի մոտ, քաղաքական վերնախավի մոտ, եւ նրանք փորձելու են նոր ճանապարհներ փնտրել Հայաստանում եւս ապակայունացնելու իրողությունները, ինչու՞ չէ նաև միգուցե սահմանային դարումների տանելու Ադրբեջանի ձեռքով, որին պետք է մենք պատրաստ լինենք, եւ մեր ժողովուրդը պետք է ստապ լինի, ունենա ստապ գիտակցություն, փորձելու խուսանավել այս իրավիճակներից եւ մաշ չկազմելու հակապետական, հակազգային այս գործընթացներին։ Կարծում եմ, սրանով սահմանափակվել չի լինելու, որովհետև նրանք ունենալու են նոր առիթներ, մանավանդ որ դեռ ունենք սահմանագծման եւ սահմանազատման գործընթաց, ունենք բանակցային գործընթաց, խաղաղության պայմանագրի հետ կապված բավականին երկար ճանապարհ, որտեղ հաստատ լինելու են առիթներ նորից նրանց ինչ-ինչ ճանապարհներով փողոց բերել կամ այլ գործողությունների դիմել։ Հետևաբար վերջնական փակված համարել չի կարելի այս գործընթացները, ընդդիմություն կոչվածի պրոցեսները, սակայն այս պահին կարծում եմ ժողովուրդը եւս մեկ անգամ համոզվեց, թե ովքեր են հետևում կանգնած եւ ինչ նպատակներ կան այս շարժման ակունքներում։ Մենք գիտենք, որ այս ընթացքում հայտարարություն եղավ մասնավորապես հայկական կողմից, արտաքին գործերի նախարարության կողմից, որ Հայաստանը կարող է եւ պատրաստ է առաջիկա նույնիսկ մեկ ամսվա ընթացքում ինի վերել այդ խաղաղության պայմանագիր կոչվածի ամբողջություն, ամբողջացնել այդ ամենը եւ պատրաստական է ստորագրել, արդյոք այս շարժումը նաեւ միտված էր նման գործընթացները վիճեցնելու համար։ Իհարկե, որովհետև Ռուսաստանը միանշանակ միակ կամ ամենագլխավոր կողմն է այս խնդիրը լուծվելուն, այսինքն տարածաշրջանում շատ թե քիչ կայունության ձևավորմանը, որովհետև բոլորս ենք հասկանում, ինչ քաղաքականություն ունի եւ ինչ քաղաքականություն է ունեցել ընդհանրապես Կրեմլը։ Այսինքն, որտեղ կա կոնֆլիկտ, որտեղ կա խնդիր, գոյություն ունի Ռուսաստանը։ Որտեղ չկա կոնֆլիկտ, որտեղ շատ բաներ հարթված են կամ ամեն ինչ հարթ է, հետեւաբար Ռուսաստանի ներկայությունը գրեթե անիմաստ է դառնում, հետևաբար Ռուսաստանն ամեն ինչ անելու է վիճեցնելու այս պրոցեսները։ Չեմ կարծում, որ Ադրբեջանն էլ շատ հակված է այս անելու, սակայն Ադրբեջանին եւս պարտադրվում է ինչ-որ չափով գնալու խաղաղության այս ճանապարհով, պայմանագրի կնքման ճանապարհով, հետևաբար հիմնական ճուզող, այսպես ասած, հիմնական խոչընդոտող, խանգարող կողմը լինելու է Ռուսաստանը, եւ Ռուսաստանը թե Ադրբեջանի իշխանությունների միջոցով, թե Հայաստանում գործող իր 5-րդ Շարասյան միջոցով փորձելու է հնարավորինս չեղարկել, հնարավորինս ապակայունացնել այդ գործընթացները։
Բան Գալստյան, Ադրբեջանի նախագահը վերջերս նոր պահանջներ կարելի ասել բարձրաձայնեց, մասնավորապես սահմանադրության փոփոխության, նաև այնտեղ խոսեց Խոջալուի դեպքերի, այդ հայտնի դեպքերի մասին, սրանք նոր պահանջներ են, սրանք արդյոք հետևանք ունենալու են Հայաստանի համար, ճիշտ է Հայաստանը արձագանքեց, որ մասնավորապես սահմանադրության պահով չի պատրաստվում այլ երկրի պահանջները բավարարել։ Ադրբեջանը բավականին հմուտ քաղաքականություն ունի, ճկուն քաղաքականություն ունի, եւ Ադրբեջանը շատ լավ հասկանում է, որ Ռուսաստանի դերակատարում այս տարածաշրջանում օր-օրի թուլանում է։ Հետևաբար, քանի դեռ այն կա, քանի դեռ հնարավորություն ունի կորզելու ավելին Ռուսաստանի միջոցով Հայաստանից, հետևաբար ինչ մտքին անցնի, ինչ ենթադրի, պետք է փորձի բարձրաձայնել, իրականություն կդառնա, հաջողություն կունենա, շատ լավ, չէ՞, համենայն դեպս կորցնելու ոչինչ չունի։ Կարծում եմ Ադրբեջանի ախորժակը այս պահին զսպված չէ, հետևաբար չի կարելի բացառել նաև այլ պրոցեսներ, սակայն գնալով այդ ճանապարհով մենք ունենում ենք հնարավորինս ավելի անվտանգ կարգավիճակ, գոնե իրավական տեսանկյունից անվտանգ, սակայն նաև տրամաբանական է, պրակտիկ տրամաբանություն կա սրա մեջ, որ հաղթող կողմը փորձում է պահանջներ ներկայացնել, ցանկացած պահանջներ, ի տարբերություն մեզ, երբ որ մենք 94 թվականին հաղթողի դիրքերում էինք եւ որևէ պահանջ այդպես էլ չկարողացանք ներկայացնել, Ադրբեջանին չփորձեցինք որևէ փոխզիջումային քաղաքականություն պարտադրել, նույնիսկ փոխզիջումային քաղաքականություն պարտադրել, որը մեր մեծ-մեծ քաղաքական վրիպումներ, բաստողումներ, որի արդյունքում նաեւ այսօր ստացանք այսպիսի ցավալի իրավիճակ։ Բան Գալստյան, Փաշինյանը ազգային ժողովում հայտարարեց, որ Արցախը Ադրբեջանի կազմում էր արդեն ճանաչված, թեկուզ այսպես ասենք, դեռևս 18 թվականից առաջ, 18 թվականին նաև ավելի վաղ նույնիսկ ընդհանուր բանակցային գործընթաց է, ամեն ինչի վրա էր կառուցվում։ Արդյոք այսօր ընդդիմությունը պնդում է, որ պայքարում են նաև Արցախի վերադարձի, արցախայության վերադարձի, թեպետ ճանապարհային քարտեզ չեն ներկայացնում, թե ինչպես են դա պատկերացնում։ Դուք ընդհանուր առմամբ պատկերացնում եք Արցախի հարցը կրկին օրակարգ վերելուն եւ արցախայերի վերադարձ Արցախ։ Նախ փորձենք հասկանալ Փաշինյանի ելույթը եւ խոսքը կապված Արցախ Ադրբեջանի մաս լինելուն։ Երբ պարոն Փաշինյանը եկավ 18 թվականին իշխանության, նա այդ ժամանակ եւս գիտեր, որ Արցախը միջազգային տեսանկյունից համարվում է Ադրբեջանի կազմում, եւ այդ ռետորաբանությունը չեմ կարծում, որ այդքան ճիշտ եւ ցանկալի էր այդ շրջանում իրականացված, հենց իրենց եւ իրենց իշխանության կողմից, սակայն դա հարցի մի կողմն է։ Հարցն այն էր, որ հնարավորություններ կար մեղմելու կամ զսպելու պատերազմը 20 թվականի կամ 20 թվականից հետո այլ գործընթացներ սկսելու, ուղիղ բանակցություն սկսելու Ադրբեջանի հետ, որը չիրականացրեցին Արցախի իշխանությունները, որում նաև իր մեղքի բաժինն ունի Հայաստանի իշխանությունները, այսինքն ինչքան էլ փորձեն թոթափել իրենց վրայից այդ մեղքի բաժինը, դա այդքան էլ այնպես չէ, սակայն մյուս կողմի ես ընդդիմություն կոչվածի, որին ես ընդդիմություն չեմ էլ ուզում համարեմ, գործողությունները բացարձակապես իրականության հետ կապ չունեն եւ Արցախի ինքնորոշման, ճանաչման եւ այլ գործընթացները այս պահին այնքան էլ իրատեսական չեն, սակայն չի կարելի բացառել Արցախայության հետ վերադարձի մեխանիզմները միջազգային երաշխիքներով, միջազգային անվտանգային երաշխիքներով, որի համար կարծում եմ պետք է գործարվի, որը ցավոք չի նկատվում, գոնե այս պահին ակտիվ չի նկատվում Հայաստանի իշխանությունների կողմից։ Ես չեմ բացառում եւ հույս ունեմ Արցախայության հետ վերադարձի, Արցախում նրանց բնորանում նորից տեղակայվելու, ապրելու եւ շարունակելու իրենց կյանքը, սակայն դրա համար պետք են ավելի ուժեղ եւ ավելի հետեւողական գործընթացներ քաղաքական արտաքին հարաբերություններում։ Ես կարծում եմ դրա բացարձակ հնարավորությունները կան, սակայն դրա համար պետք է իրականացնել հմուտ աշխատանք, հմուտ քաղաքականություն վարելով, բերել Արցախայությանը, հետ վերադարձնել Արցախայությանը, ստեղծելով միջազգային առողջ երաշխիքներ։ Կարծում եմ այս պահի դրությամբ կարգավիճակի հարցը Արցախի երկրորդական է, կարևոր Արցախի հետ վերադարձնելությունն է, արցախցիների հետ վերադարձն է եւ նրանց անվտանգության հարցը, իսկ հետագայում կարգավիճակի հարցը կարծում եմ երկար տարիների քննարկումների եւ բանակցությունների գործընթացում պետք է դիտարկել, եւ հույս ունեմ, որ եթե ոչ շատ շուտ, համենայն դեպս հնարավոր է տրամաբանականը Արցախայության հետ վերադարձը։ Վերադառնանք Հայաստան-ՀԱԲ հարաբերություններին,
Փաշինյանը հայտարարեց, որ առնվազն երկու երկիր այս կազմակերպության, այս կառույցի անդամ երկու երկիր գոնե աջակցել կամ նախապատրաստել էր Հայաստանի դեմ, Արցախի դեմ պատերազմը 2020-ին, անուններ չտվեց, բայց ակնհայտ խոսքն ուղղված էր Ռուսաստանին և Բելարուսին։ Բելարուսի մասով հայտարարեց, որ կապերը կարելի ասել խզում է պաշտոնապես, չեն այցելելու, ինչ կարող ենք ակնկալել այս ամենից։ Կարծում եմ այս գործընթացները պետք է սկսվեր անմիջապես 20 թվականի 44-օրյա պատերազմից հետո և ոչ թե ընդամենը 4 տարի անց, որովհետև հենց սկզբից էլ և նախորոք էլ հայտնի էր դիրքորոշումը Բելարուսիայի, դիրքորոշումը Ռուսաստանի և ինչու՞ չէ միայն Բելարուսիայի և Ռուսաստանի, որովհետև միջին Ասիայի երկրները, որոնք մաս են կազմում նաև ՀԱՊԿ-ին, եվրասիական տնտեսական գոտուն, եթե չասեմ ակտիվ մասնակցություն, համենայն դեպս հաճույքով և հրճվանքով ընդունեցին, ուրախությամբ ընդունեցին Արցախի պատմական հայկական Արցախ տարածքի գրավումը Ադրբեջանի կողմից։ Ադրբեջան, որը ոչ ՀԱՊԿ-ի անդամ է, ոչ Եվրասիական տնտեսական գոտու անդամ է, պարզապես զուտ կրոնական և ինչ-որ միավորների առումով նմանության և բարեկամության կապերը, նրանց թույլ տվեցին նաև շնորհավորելու Ադրբեջանին, փորձելու ձեռքսեղում անել և կարծելու, որ այդ գործընթացները իսկապես իրական են և օրինական։ Կարծում եմ, այս գործողությունները պետք է հնարավորինս արագ իրականացվի, բայց շատ զգուշ, և մենք քանի ավելի երկար մնանք այս կառույցներում, առավել ևս ՀԱՊԿ-ում, մենք ունենալու ենք հետագայում շատ ավելի լուրջ խնդիրներ, որովհետև գիտենք, գնալով ավելի սրվում է ռուս-ուկրաինական հարաբերությունները, հակամարտությունը, հետևաբար մենք չեմ կարծում, որ պետք է մաս կազմենք այդ գործընթացներին։ Պարոն Գասյան, օրեր առաջ Հայաստանը այցելեց ԱՄՆ փոխպետքարտուղար Ջեյմս Օբրայնը, նաև մի քանի օր առաջ հայտնի դարձավ, որ առաջիկայում Հայաստան կայցելի նաև առաջին պետքարտուղարի առաջին տեղակալը, հայ-ամերիկյան հարաբերությունները կարծես նոր փուլ են մտնում։ Իսկապես ողջունելի է և մեզ համար բավականին ցանկալի, որովհետև այդ համագործակցությունը էներգետիկայի կարծեմ նաև անվտանգության պաշտպանության առումով, իհարկե դա այն այլընտրանքն է, կարծում եմ, կամ այլընտրանքների փնտրտուքի արդյունքն է, որին մենք սպասել ենք երկար տարիներ, որովհետև Ռուսաստանը որպես անվտանգային երաշխի, անվտանգային գործընկեր, որպես դաշնակից այլևս բացահայտ է, որ ճիշտ հակառակ բևեռում է կանգնած, և մի քանի անգամ ավելի դաշնակից է Ադրբեջանին և գործընկեր Ադրբեջանին, քան բավականին պայմանագրեր կնքած և պարտավորություն ստանձնած Հայաստանի Հանրապետությանը, հետևաբար դա մեր համար այն անվտանգային կարևորագույն բարձիկներից կարող է լինել, որի վրա կարող ենք խարսխել մեր հետագա քաղաքականությունը։ Ադրբեջանը այս քանի օր ապատեղեկատվություններ է տարածում նաև սահմանային իրավիճակի հետ կապված, իբր հայկական կողմից կրակոցներին հնչող խոսքը գնում է Նախիջևանի հատվածի մասով, սա ինչ է նշանակում, արդյոք նոր սադրանքներ հնարավոր են սահմանային։ Ես որևէ սադրանք Ադրբեջանի կողմից գոնե այս պահին չեն բացառում, սակայն կարծում եմ, որ դրանք լայնամասշտաբ գործողությունների վերածվել չեն կարող, որովհետև ոչ միայն այն, որ մեր բանակի հնարավորություններն են այս պահին շատ մեծացել և կարող է զսպել, այլ նաև կան այն զսպաշապիկը, գոյություն են այն մեխանիզմները, որոնք գոնե վերջին 1-2 տարում ստեղծվել են միջազգային հարաբերությունների ձևավորմամբ, թե Ֆրանսիայի հետ, թե Միացյալ Նահանգների, և կարծում եմ, դա որպես այդպիսին մեծ վտանգ ներկայացնել չի կարող, սակայն նաև չի կարելի բացառել նման սադրանքները։ Ինչ սպասել առաջիկայում խաղաղության պայմանագրի հետ կապված, արդյոք որևէ բեկում կլինի, և ընդհանուր առմամբ սահմանային այս սահմանազատման գործընթացի շարունակություն կարելի է ակնկալել առաջիկայում։ Իհարկե հնարավոր է, և մենք ակնկալում ենք դա, և ցանկանում ենք դա, սակայն ես կարծում եմ, որ դա շատ արագ տեղի ունեցող և արագ հանգուցալուցվող պրոցես չէ, պայմանագրի մասին է խոսքը, այո, սակայն մենք պետք է գնանք այդ ճանապարհով, ինչքան էլ դա լինի խնդիրներով, ինչքան էլ դա լինի Ադրբեջանի կողմից տարբեր տիպի հարահարանքներով, հետևաբար ցանկացած մեխանիզմ պետք է գործադրել, գոնե իրավական տեսանկյունից մեր սահմանի իրականացումը, սա վերջնական սահմանային գծի մեր ձևավորումը իրավական տեսանկյունից բերել վերջնական տեսքի և ունենալ գոնե այդ մեխանիզմի
խաղաղության պայմանագրի մոդելը։ Շնորհակալություն։ Ես հիշեցնեմ, սա օրվա թեման էր, իմ հյուրը քաղաքագետ, քաղաքական վերլուծաբան Բարդուղ Գալստյանն էր, կհանդիպենք առայժմ։